Ուզում եմ ձեր հետ կիսել թվերը, որը որ կա իմ ձեռքի տակ, ու իրար հետ հասկանանք ոնց ենք պլանավորում, որովհետև սկզբի մի քանի ամիսը ծանրաբեռնվածությունն ավելանալու է բոլորիս մոտ։ Ուրեմն հունվարի 1-ի դրությամբ քնչական կոմիտեի ստորաբաժանումներում քննվող քրեական գործերից 8 ամսից ավելի քննվում է 3307 գործ։ Հակակոռուպցիոնը դրնականաբար իմ ուղի կուրացան է, հակակոռուպցիոնի հետ մենք արդեն այդ աշխատանքն արել ենք 507 վարույթը եւ սկսել ենք ամենահին վարույթներից, մոտավորապես այս տեսքն ունենալու ամեն մեկիդ մոտ ներկայացված հավելվածներով վարույթների ձևաչափը, նշան որ հրամանի կից կլինեն հավելվածներ, թե ինչ ձևաչափով վերածվելու ժամկետները եւ ինչ ձևաչափով ազեկուցվելու ինձ։ Այսինքն որ կարողանանք այս վերահսկողությունն իրականացնենք, նախ մենք ինքներս մաքրվենք այս ճանապարհնվածությունից, նաեւ վերհանենք այդ օբյեկտիվ պատճառները, որոնք որ կան։ Ես պատկերացնում եմ, որ նախնական երկամսյա ժամկետ սահմանենք ուզելու գործերը, հա, եւ երկու ամիս հետո նորից հավաքվելու ու հասկանալու ինչ պատկեր կա։